Ժամանակին Շանթ հեռուստաընկերությունում դեկտեմբերի 31-ը սկսվում էր քեզանով։ Կաթողիկոսներ ելույթ ունենում, նախագաներ ելույթ ունենում, հետո մենք քո գեղեցիկ հնչյունների ներքո մեկս մյուսին շնորհավորում էինք եւ ասում էինք՝ «Շնորհ ու բարի բան»։ Հարց. Ո՞նց ես դու քեզ զգացել այդ երյակում։ Կաթողիկոս նախագահ Եվ կարապետին։ Անկեղծ ասեմ, երբեք չեմ պատկերացել ես ամեն ինչ ինչ որ դու ասեցի, Ղավճան։ Բայց ոչ մի ասում ես, իհարկե շատ լավ, ոնց կարամ ինձ զգամ։